Շնորհակալ եմ։ Կառավարության հարգարժան անդամներ, հարցս ուղղված է Հայաստանի Հանրապետության վարչապետին։ Մեծարգո վարչապետ, Վեհարանը ազատելու, Վեհարանը իրապես Վեհին վերադարձնելու ձեր խոսույթին ի պատասխան, կարծես թե առանձնապես առարկություններ չեն հնչում առ այն, որ Վեհարանը ապօրինաբար զբաղեցնող անձը խախտել է ուխտը կուսակրոնության եւ ունի զավակ։ Սակայն թվում է, թե արդարացումների փորձ է կատարվում, մասնավորապես որպես փաստարկ նշվում է, որ օրինակ նաև Գրիգոր Լուսավորիչն է ունեցել զավակ։ Արդյոք այս արդարացումները ձեզ համար համոզիչ են եւ որևէ բան ձեր ընկալումներում փոխում են խնդրի վերաբերյալ։ Շնորհակալություն։ Պարոն վարչապետ, ի դեպ, լրացնելով հարցը, նաև Գուգարաց թեմի առաջնորդն է անդրադարձել հարցին դատարանի բակից, ինչքան էլ տարօրինակ չէ, ասելով, որ կուսակրոնության խնդիրը դիսցիպլինի կանոնական հարց է, այլ ոչ թե աստվածաբանական դոկտրինա։ Այս առումով էլ խնդրեի։ Շնորհակալ եմ հարցի համար։ Գիտեք, տեսեք, նախ, եթե Գրիգոր Լուսավորչի հետ է զուգահեռը, թող Կտրիճ Ներսիսյանը ներկայացնի հանրությանը իր զավակին կամ իր զավակներին, որովհետև Գրիգոր Լուսավորիչը, մի րոպե, մի րոպե, մի րոպե, բան։ Գրիգոր Լուսավորիչը չի թաքցրել հանրությունից իր զավակներին, որովհետև նա մինչև Հայաստանի քրիստոնեություն ընդունվելը, եկեղեցու հիմնադրումը, այնուամենայնիվ մի քիչ այլ կարգավիճակ է ունեցել։ Երկրորդը, Գրիգոր Լուսավորչի մահից 25 կամ 26 կամ 27, Գրիգոր Լուսավորչի մահվան տարին մի քանի տարբերակներ կա, անց տեղի է ունեցել, ելի եմ ասում, Աշտիշատի ժողովը, եկեղեցական ժողովը, Արշակ II թագավորի օրոք եւ Ներսես Մեծ կաթողիկոսի օրոք, եւ Աշտիշատի ժողովը որոշել է, որ կաթողիկոսը, եպիսկոպոսները պետք է լինեն կուսակրոն։ Եւ դրանից հետո ես մի հատ երկրորդ գիրքը արդեն բերեցի ինձ հետ, Կանոնագիրք հայոցը, որը ելի եմ ասում, շատ կարևոր է։ Այսօր Հայաստանի Հանրապետությունում գրանցված արդարադատությունում, արդարադատության նախարարությունում գրանցված Հայաստանյայց առաքելական եկեղեցու, Սուրբ Եկեղեցու կանոնադրության համաձայն ունի իրավաբանական ուժ այս գիրքը։ Եվ ահա Աշտիշատի ժողովից հետո էլի ժողովներ են տեղի ունեցել, որոնք հետևյալ կանոններն են սահմանել։ Ես հիմա մի քանիսը կընթերցեմ ուղղակի։ Կանոնագիրք, կանոն Կղեմեա. Եպիսկոպոսը կամ երեցը կամ սարկավակը, եթե պոռնկության մեջ կամ երդմնազանցության կամ գողության մեջ բռնվեն, կարգալույծ լինեն, կարգալույծ լինեն։ Երդմնազանցությունը տվյալ դեպքում նաև կուսակրոն ուխտագիրը, կուսակրոնության ուխտագիրը ստորագրած խախտելու մեջ է։ Հաջորդ կանոնը Շահապիվանի ժողովի կանոնը, որը ասում է. կանոն Ա, եթե եպիսկոպոսը պղծության, պոռնկության կամ ուրիշ վատթար գործի մեջ գտնվի եւ վկայությամբ հաստատվի, աթոռից եւ իշխանությունից մերժվի եւ քահանայություն չանի։ Կանոն է դա, օրենք է, սահմանադրություն է։ Հաջորդը, Շահապիվանի կանոնագիրք, կանոն Բ, եթե քահանան պղծության, պոռնկության, վատթար գործի մեջ գտնվի եւ վկայությամբ հաստատվի, քահանայություն չանի, այսինքն պետք է զրկվի։ Հաջորդը, էլի Շահապիվանի ժողով, եպիսկոպոս, երեց կամ սարկավակ կամ պաշտոնյաներից կամ ուխտավորներից որևէ մեկը չհամարձակվի տանտիկին պահել, ինչպես մծղեից սովորությունն է, մծղեները աղանդավորներից կարծեմ Պավլիկյաններին էին այդպես անվանում, եթե հայտնվի այդ ու հաստատվի, կարգալույծ լինի հանցավորը։ Սա ասում եմ այն դեպքի համար, երբ որ կասեն, չէ, դա պոռնկության կամ շնության դեպք չի, այլ ընտանեկան, հա, բան ստվերային, բայց հարաբերություն է։ Ասում է, եթե տանտիկին պահի, կարգալույծ լինի, այսինքն քննարկման տեղ չի թողում։ Սա Հայաստանյայց առաքելական Սուրբ Եկեղեցու կանոններն են, հաստատված դար է դար մեր պապական ավանդույթով։ Ես որ արձագանքեք, ես էլի կշարունակեմ, հա, որ չչարաշահեմ։ Արձագանք։ Խնդրեմ, շարունակեք, պարոն վարչապետ։ Բարսեղ Մեծի կանոնները, էլի էս կանոնագրքից է, ինչ որ ասում եմ, այստեղից է։ Կանոն Ժ։ Կույսերը, որոնք մի անգամ խոստացել էին նվիրել իրենց Քրիստոսին, եթե մարմնավորական ախտի մեջ կընկնեն, անարգում են այն ուխտը, որ դրել են Աստծու հետ, դրանց մեղանչումը ավելի չար է, քան արյունը։ Այդպիսի կույսը շնացողի պատժին է արժանանում։ Հաջորդը՝ իթը կանոնը, կույս լինելու խոստում անողը, եթե երդմնազանց լինի, շնացողի ապաշխարանքին ենթարկվի, նույն պատժին ենթարկվեն կուսակրոնության խոստում տվողները, որոնք այդ ուխտը խախտել են։ Այսինքն հասկանում եք, այստեղ Գրիգոր Լուսավորչի զուգահեռը ընդհանրապես տեղին չէ։ Էլի ասում եմ, հայ առաքելական եկեղեցու կանոնների մասին է խոսքը։ Սա նշանակում է, որ օրինակ Կտրիճ Ներսիսյանը ոչ միայն կաթողիկոս լինելու իրավունք չունի, այլ որևէ քահանայական ծես իրականացնելու իրավունք չունի, որովհետև նա այս կանոնների համաձայն պղծության, շնության, պոռնկության եւ այլն եւ այլն մեղքերի բերումով դադարում է լինել եպիսկոպոս, դադարում է լինել քահանա, դադարում է լինել կաթողիկոս։ Ամեն ինչ շատ պարզ է, ըստ հայ առաքելական եկեղեցու կանոնների եւ ավանդի։ Ես այս ավանդն եմ պաշտպանում։ Ես այս ավանդն եմ պաշտպանում։ Նրանք պղծում են մեր եկեղեցու դարեդար ավանդված կանոնները։ Շնորհակալ եմ։